44-օրյա պատերազմը խոր հետևանքներ թողեց Արցախի եւ Հայաստանի վրա։ Բազմաթիվ զոհերից ու վիրավորներից բացի տասնյակ հազարավոր ընտանիքներ կյանքի անվտանգության խնդիր ունենալու վախի պատճառով ստիպված լքեցին Արցախում իրենց բնակավայրերն ու ապաստան գտան Հայաստանում։ Բնակչության տեղահանումներն ու տեղաշարժերը փոխեցին մարդկանց կյանքը, առաջացան նաեւ սոցիալ-տնտեսական նոր մարտահրավերներ, հոգեբանական ծանր խնդիրներ, տագնապալի դրսևորումներ եւ ապագայի հետ կապված անորոշություն։ Այսպիսին են Արցախյան պատերազմ 2020, կորուստներ, մարտահրավերներ եւ դիմակայության զարգացման հնարավորություններ հետազոտության արդյունքները։ And the presentation Պատերազմից հետո մենք տվյալների հավաքագրումը կատարելիս կապ հաստատեցինք Արցախի եւ Հայաստանի կառավարությունների հետ եւ փորձագետների օգնությամբ սկսեցինք հետազոտությունները։ Նպատակներից մեկն այն էր, որ կարողանանք հստակ տվյալներ ունենալ, թե ինչ է կատարվում իրականում։ Մյուս նպատակն այն էր, որ կարողանանք հստակ ինֆորմացիա ունենալով իրավական աջակցություն ցուցաբերել պատերազմի հետևանքով զոհերի հարազատներին եւ տուժածներին։ Մեզ համար կարեւոր էր նաեւ պատմական փաստագրում կատարել։ Հետազոտությունն իրականացվել է 2021 թվականի փետրվար-հունիս ընկած ժամանակահատվածում։ Այն ներառում է պատերազմի տուժած ավելի քան 83,300 անձի մասին տվյալներ։ Հետազոտության արդյունքները փաստում են, պատերազմից հետո Արցախ վերադարձածների 40%-ը բնակվում է Ստեփանակերտում, Արցախից Հայաստան տեղահանվածների 30.2%-ն ունի կացարանի հետ կապված լուրջ խնդիրներ։ Պատերազմից տուժած քաղաքացիների վնասների փաստաթղթավորումը իր հերթին կարող է օգտակար բազան ծառայել նաև Հայաստանի Հանրապետության հետ մեր գործընկերների միջոցով Արցախի բնակչության խախտված տնտեսական, սոցիալական իրավունքների միջազգային աջակցություն ներկայացնելու համար։ Տեղահանված արցախցիների 76%-ը մինչև այժմ չի կարողանում եկամտաբեր աշխատանք գտնել։ Նրանցից 48.8%-ը օգտվում է Հայաստանի կառավարության տրամադրած օգնություններից։ Մարդկանց ավելի քան 53%-ն ունի կուտակված մեծ պարգեր, իսկ 56.5%-ն ունեցել է առողջապահական ծառայությունների կարիք։ Երեխաներից 5.6%-ի համար դժվարություններ են առաջացել կրթություն ստանալու համար։ Մենք ընդամենը մեկ շաբաթ առաջ Արցախում էինք եւ սա քննարկեցինք Արցախի կառավարության նախարարների եւ նախագահի ներկայությամբ եւ տեղում տրվեցին շատ հասցեական հանձնարարականներ, թե ինչպես փոխել հումանիտար ծրագրերը Արցախում, մոտեցումները, կացարանային պայմանների հետ կապված ծրագրերը, մարդկանց հետ աշխատանքի մոտեցումները ու արդեն անցում դեպի զարգացման ծրագրեր։ Ես շատ ուրախացա, որ այդպես շատ արագ արձագանք եղավ։ Հետազոտության նախաձեռնողները կարծում են, որ տիրապետելով պատերազմից տուժած արցախցիների կարիքների, պատերազմի պատճառած կորստի ծավալների ու տեսակների, պատերազմական եւ հետպատերազմական տագնապների մասին տեղեկատվությանը, նաեւ մարդկանց ապագա պլաններին կարող են հասցեական եւ առավել նպատակային օգնություն ցույց տալ։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։